Պետական մարմիններն ուղղվող հարցումները ավելի շատ պետք է միտված լինեն որոշակի վիճակագրական տվյալների տեղեկատվության հայցմանը։ Այս հարցաշարի մեջ կան ավելի շատ գնահատողական հարցեր, որոշ դեպքերում նաև պնդումներ և որևէ միտում չունի ձևակերված հարցը կոնկրետ տեղեկատվություն ստանալու հետ։ Մյուս կողմից հարցաշարը շատ ավելի թեթև կլիներ, եթե օրինակ բաց աղբյուրներում առկա ինֆորմացիան դուք նորից չհայցեիք պետական մարմնին։ Օրինակ հարց է առաջադրվում, երբ է հայտարարվել պանդեմիան, 37-րդ հարցը։ Այս հարցով ծանրաբեռնելու իմաստը չեմ տեսնում, եւ նաեւ օրինակ այն, ինչը օրինակ 93-րդ հարցը, ազգային ժողովի իրավասության մեջ մտնող հարց է, թե ինչ իրավական ակտեր, այն էլ օրենսդրական իրավակներ, օրենսդրական իրավական ակտերի մասին տեղեկատվությունը հայցել կառավարությունից, դա ուղղակի ավելորդ ծանրաբեռնելու է կառավարությանը։ Օրինակ հարց է ուղղված կարանտինի կամ արտակարգ դրության ժամանակահատվածում աշխատատեղերի պահպանման, աշխատողների իրավունքների պաշտպանության եւ այլն։ Մենք ենք ձեզ հետ ազգային ժողովում աշտակային օրենսգրքի փոփոխությունների փաթեթը ընդունել, հետեւաբար սրա մասին կառավարությանը հարցնելու կարիք ընդհանրապես չկար։ Ծանրաբեռնում եք նաեւ կառավարությանը բանավոր և հրապարակային առաջարկությունների վերաբերյալ տեղեկատվությամբ։ Շատ քաղաքական ենթատեքստերով հարցեր կան և քաղաքական գնահատականներ, ընդ որում ոչ թե տեղեկություն ենք ուզում, այլ ուղղակի պնդում ենք անում, օրինակ հենց երկրորդ հարցը մեր հարցաշարի, ասենք կարող եմ կարդալ երկրորդ հարցը, ինչին է վերաբերում։ Արդյոք կառավարությունը գիտակցել է համավարակի հետ կապված ռիսկերը, եթե գիտակցել է սկզբնական շրջանում, ապա ինչ է արել այդ փուլում և ինչու է քարոշչություն արել։ Եվ կան նաև հարցեր, որոնք հենց կառավարությունից պահանջում եք գնահատական իրիս կատարած աշխատանքին։ Այդ գնահատականը հանձնաժողովը պիտի տա։ Այս հարցերի հիման վրա տեղեկատվությունը վերլուծելով և ուսումնասիրության արդյունքում զեկույց կազմելով, մեր զեկույցը հենց պիտի լինի կառավարությանը տված գնահատականը, թե ինչ քայլեր, ինչ միջոցառումներ արել։ Այլապես մենք տալիս ենք հարցեր, կառավարությունը ասում են գնահատիր քո արած միջոցառումների էֆեկտիվությունը եւ այլն։ Եվ նաեւ կան օրինակ հարցեր կամավորների հետ կապված, չգիտեմ որտեղա, որ կամավորները պարտադիր պիտի ներգրավվեին։ 74-75-րդ հարցերը պնդումներ են ոչ թե տեղեկություն ստանալու հարցումներ։ Կամ հարցաշարի վերաբերյալ քննադատությունների մասով դու գիտեք, որ հարցաշարը, երբ որ նախապատրաստվեց, ուղարկվել է բոլոր մեր գործընկերներին և խնդրել եմ, որպիսի ով ինչ առաջարկություններ ունի ներկայացնի, դա առաջին։ Բոլոր հանձնաժողովի անդամները ունեցել են հնարավորություն նաև ներկայացնելու իրենց առաջարկները, արձագանքելու դրանք, նոր հարցեր ընդգրկելու, ինչպես նաև ձևակերպումների վերաբերյալ թեկուս առաջարկել դա։ Որևէ նշանակություն չունի, որ այս հարցերը նախաձեռնվել են ըստ էության Լուսավոր Հայաստան և Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավորների կողմից։ Այդ հնարավորությունը կար և սա ընդդիմության քննիչ հանձնաժողովը չէ, սա ազգային ժողովի քննիչ հանձնաժողովն է, որտեղ իմ քայլը ունի 8 անդամ։ Այս հարցաշարերը, որոնք կազմվել են 2-3-4 հոգու ներուժով, ըստ էության, դուք պատկերացրեք, որքան ավելի արդյունավետ կարելի էր այն անել, եթե ընդգրկված լինեն ամբողջ կազմով, ըստ էության 12 պատգամավորներով, որի մասով ես միշտ հորդորել եմ, նորից եմ հորդորում, բոլորին եմ խնդրում արդյունավետորեն աշխատել և ձեր լուման ներդրում ունենալ։ Եվ այդ վերլուծությունը պետք է անենք ոչ թե որ ասում եք դուք վերլուծեք, այլ մենք պիտի վերլուծենք, որովհետև դուք ևս քննիչ հանձնաժողովի անդամ եք, և ես ակնկալում եմ, որ ստացված տեղեկատվությունը պետք է վերլուծվի ըստ էության և եզրահանգումներ արվի, այդ թվում իմ քայլը խմբակցության պատգամավորների կողմից։ Հակառակ դեպքում տպավորություն է ստեղծվում, որ մենք հարցերը կազմում ենք, մենք եկել ենք ուսումնասիրելու կառավարության գործողությունների արդյունավետությունը, իսկ դուք քննելու եք և ուսումնասիրել եք մեր գործողությունների արդյունավետությունը, որը արդար չի։ Սա թիմային աշխատանք է և ակնկալում եմ բոլորից, որ մենք միասին ենք այդ աշխատանքը անելու և կրկին հորդորում եմ այդ ուղղությամբ անել։ Ինչ վերաբերում է այն հարցերի ձևակերպումներին, արդյոք այն կատարյալ է թե ոչ։ Ամենևին ոչ, եթե մենք 10 օրվա ընթացքում, 14 օրվա ընթացքում կարողացել ենք այսքանը անել,
Արդյոք այս կամ այն հարցի ձևակերպումը կարող է ոչ այդքան ճշգրիտ լինել կամ այնտեղ լինի ձևակերպում, որը այդքան հաճելի չէ լսել եւ այլն, պետք է հասկանանք, որ ստեղ հաճելիության հարց չի, սա քննիչ հանձնաժողով է, եւ մենք փորձել ենք ներկայացնել նաեւ զանգվածային լրատվամիջոցներով արձանագրված կամ բարձրացրած խնդիրները նաեւ, եւ շատ դեպքերում այնտեղ, որ դուք որակեցիք որպես պնդում, անկեղծ ասած չեմ կարող մտաբերեմ այդպիսի պնդման ակնհայտ երևույթ։